դդմիկի, բրուսելական, բրուսելյան կաղամբի եւ եգիպտացորենի սածիլներ։ Ապրեք, մենք սա կտեղափոխենք եւ կօգտագործենք, սերմերն էլ կվերցնենք, վայ։ Ահա, մենք այստեղ ինչ ենք արել, ինչքան հնարավոր է, ինչքան ազատ տեղեր ունենք, եթե հողը թույլ է տալիս, մենք փորձում ենք ծաղկացնել, այսինքն ծաղիկներ տնկել։ Թփեր, ծաղիկներ, այն ինչը որ հնարավոր է նման հողում, նման պայմաններում, որ աճի։ Տեսնենք, այս տարի առաջին անգամ ենք ծաղիկներ դրել, փորձելու ենք։ Եթե ստացվեց, ուրեմն կշարունակենք։ Եթե չստացվեց, ուրիշ բան կմտածենք, տեսնենք որն է ավելի լավ լինում։ Չէ, ինքը կանաչ։ Հիմա ձեր կարծիքով Գոհարը Բալջյան խոտը տրորեց։ Ոչ, որովհետև ինքը չէ վայելեց, ճիշտ է Գոհար։ Էդ էլ այդ բանն է, այդ փափկությունը, այդ կանաչի։ Բա կանաչը ինչի համար է ստեղծված, որ սենց, գիտեմ, մենակ նայես, չէ, վրան գլուխ ջան, ստեղծել այդ կանաչ տարածքները։ Ոչ թե մի երկու բան անում են, հետո մի մտի, մի մտի, այլ քեզ համաձայն եք, մտի, խաղա, գլուխ կոնձի տուր, ճիշտ է։ Ինչ վերաբերում է ծաղկոցների, լաբորատորիայում Շուշանի ունի իր լաբորատորիան, ճիշտ է, եւ մեկ էլ իրեն արդեն Սեբաստացի կենտրոնում առաջարկություն են կարել, որը ինքը անպատասխան է թողել, որտեւ զբաղված է։ Պիտի ուսումնասիրի, չէ, այդ առաջարկը բան, դե մենք էլ համբերատար սպասում ենք։ Նարեկ, արագ։ Մենք ստեղ սարքել ենք բարձր։ Մենք ստեղ պատրաստել ենք ծաղկանոց, որովհետև ասա Եկեք առաջ։ Երևանում միակ տեղն է, որտեղ քանդակներ գնում են առանց քաղաքապետի որոշման։ Այսինքն ստեղծագործողն է որոշում։ Ստեղծագործողի ազատությունն է դա, եւ դա ճիշտ է, համաձայն եք, չէ՞։ Ուսուցիչը, սովորողը, հա, անում է դա, եւ այդ